Այսօր մայիսի 9-ն է։ Այս առիթով կառավարության ղեկավարը ծաղկեպսակ է դրել Մելիտոն Քաթարյայի կիսանդրու մոտ, շնորհավորել 2-րդ համաշխարհային պատերազմի վետերաններին ֆաշիզմի վրա տարածած հաղթանակի 77-րդ տարեդարձի կապակցությամբ, շնորհակալություն հայտնել նրանց։ Ցանկանում եմ իմ հարգանքը հայտնել մեր հերոս վետերաններին, ովքեր մասնակցել են 2-րդ համաշխարհային պատերազմին, այս մասին Վրաստանի վարչապետ Իրակ Լիղարիվաշվիլին հայտարարել է վետերանների մշակույթի և հանգստի այգում, որտեղ նախարարների կաբինետի անդամների հետ հարգանքի տուրք է մատուցել 2-րդ համաշխարհային պատերազմում զոհվածների հիշատակին։ Ինչպես գիտեք, վրացիները մեծ ներդրում և վաստակ ունեն այս պատերազմում հաղթելու մեջ։ Իհարկե, ևս մեկ անգամ ուզում եմ հարգանքի տուրք մատուցել մեր հերոսներին, ովքեր իրենց զոհաբերեցին հանուն աշխարհի ավելի լավ ապագայի, և մեր վրացիներից մեծ վաստակն է այս պատերազմում հաղթելը։ Ուզում եմ շնորհավորել ձեզ մայիսի 9-ի կապակցությամբ և բոլորիդ մաղթել հաղթանակ և խաղաղություն, ասել է վարչապետը։ Ծաղիկներ են խոնարել հուշակոթողի նաև խորհրդարանի խոսնակ Շալվա Պապուաշվիլին, պաշտպանության նախարար Ջուանշեր Բուրջուլաձեն և այլ բարձրաստիճան անձինք։ Վրաստանի կառավարության որոշման համաձայն էլ ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի 77-րդ տարեդարձի կապակցությամբ 2-րդ համաշխարհային պատերազմի մասնակիցները կստանան 1000 լարի, իսկ 2-րդ համաշխարհային պատերազմում զոհվածների ընտանիքների անդամները 500 լարի։ Համապատասխան հրամանագիրն արդեն ստորագրել է Վրաստանի վարչապետ Իրակ Լիղարիվաշվիլին։